4-րդ ընթացքում ունեցել ենք վիրավոր 125 հոգի, եւ ինչի մասին ես ձեզ տեղեկացրել եմ, ինչպես նաեւ այդ ժամանակահատվածում հոսպիտալային համակարգում ունեցել ենք մահվան 1 դեպք, Մարտակերտի ներողությունը խնդրում 2 դեպք Մարտակերտի հոսպիտալում, որոնք որ դեպքը գրանցվել է, հիվանդին հասցրել են, վիրավորին հասցրել են վիրահասեղան, եւ ժամանակի առումով եւ վիրավորման տեղակայումից եղել է կոմբինացված վիրավորումներ, ծանրության աստիճանից օրգան համակարգերի ախտահարումից ելնելով, իսկ հնարավոր չի եղել փրկել 2 հոգու։ Ընդհանուր առմամբ առ այսօր մահացությունը հոսպիտալային համակարգում հետագա օրերին թիվը հասել է մինչև 5 հոգու։